Ալավերդիում 19 էր, երրորդ կարգի վթարայնություն ունեն։ Սարահար թաղամասի երրորդ զանգվածի 20-րդ շենք ևս վթարային է։ 9 հարկանի շենքի 3 հարկերում արդեն մի քանի տարի բնակվող չկա, կանգուն են միայն հիմնապատերը։ Կարինե Ղազարյանը 6-րդ հարկում է բնակվում, 8-րդ հարկում տարաներ է դնում ու պարբերաբար դատարկում, որպեսզի անձրևաջրերը չհասնեն իր բնակարան։ 90 թվին որ եկել ենք, 7-րդ հարկում մի 3 տուն կային բնակվում, տեսան, այս 82 տունը, տեսան, էլի վիճակի չեն, անձրևը շատ է իրանց խանգարում, վրախել են գնացել ամեք իրանց տունը, օրենքացի իրանց տունը։ Մենք 6-ում ենք ապրում, եթե ջրերը, անձրևաջրերը չհավաքեմ, լրի մեր տունա դառնում այդ անձրևաջուրը։ Շենքից տեղափոխված ընտանիքները այլևս չէին կարող բնակվել նման պայմաններում։ Տարեստարի վերջին 3 հարկերի պատերը քայքայվում են անձրևաջրերից, ճեղքերն էլ ավելանում։ 7-ում, 8-ում բնակվող կար, ոչ մեկը չի բնակվում, բրախել են իրանց տները, գնացել, մեկը վարձով ամենում, մեկը ուրիշի տանը մնում։ Հնարավորություն չունեն ուրիշ տեղ տուն առնել, բրախել են գնացել։ Այն կողքի տանն էլ բնակվող կար, սպան ու պատը քանդվեց, բրախել է գնացել, քրոջ տանն է ապրում։ Թե միջև եպ հասենցրելու, ում դիմմս ասում է, չգիտենք եպ կանեն։ Էդիկ Զավարյանի երիտասարդ ընտանիքը վերջերս է տեղափոխվել Արտվուց, այս շենք բնակարան գնելու հնարավորություն չունենալով տեղափոխվել են այս շենքի 4-րդ հարկ, որը հայրական բնակարան էր ու վաղուց դատարկ։ Էդիկի խոսքով անձրևաջրերի հոսքը մի քանի տարի առաջ կարողացան նվազեցնել ավականու անդամներից մեկի տրամադրած շինանյութով որոշակի շինարական աշխատանքներ կատարելուց հետո։ Տավասցեմենը տվեց, ստիաշկարենք, որ չկա թալավոր, թե չէ ջուրը սաղ չռում էր։ Հենց իշն է մեր բան ամբողջովին։ Օգնեցին, մենք էլ օրինակ ասենք, թե ամեքս մեր տարածքի բանը վերև է, ոնց որ բանը վերանորոգեցինք։ Շենքի խնդրով Ալավերդու քաղաքապետարանից բազմիցս դիմել են կառավարություն համապատասխան միջոցներ ձեռնարկելու համար։ Ընդհանուր եզակացությունը թվաց շենքի, և վերջում եզակացությունը գրված է, որ շենքը ենթակա է ամրացման և դասում է 3-րդ կարգի վտանգավոր շենքերի ցանկում։ Ու մենք սպասում ենք, մեր միջոցներով հնարավոր չէ կատարել շատ միլիոներ հետ կապվում։ Շենքի վերջին 3 հարկերից բացի ճեղքեր կան նաև առաջին հարկի շքամուտքում, այս խնդրով ևս բնակիչները դիմել են Ալավերդու քաղաքապետարան։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։